Moscovaiți հայտարարում է, երեկ էլ հայտարարեցի, որ ադրբեջանական կողմի հետ քննարկում են Արցախահայերի վերադարձի հարցը, որպես հանձնախումբ ստեղծվեց, որի անդամ էր այդ թե հնարավոր է որևէ խողովակով ռուսական կողմը փորձել կամ փորձել արել հանձնախմբի ներգրավել այդ քննարկումներում, եթե այո, հնարավոր է ինչ-որ պլան ձեզ առաջարկած լինեն վերադարձի, ձեզ նկատում եմ առուստեք Արցախահայերի, և առհասարակ ինչպես եք վերադրում, պարոն Ստեփանյան, ռուսական երաշխավորությամբ այնտեղ վերադարձի թեմային, և պարոն Բեկլարյան, դուք ասացիք, որ Հայաստանի իշխանությունը ամեն դեպքում պետք է պաշտոնական դիրքորոշում ունենա և ներգրավվածություն ունենա, որպեսզի այդ հարցում հաջողության հասնեք, հակառակորդում հավանականություն ասացիք, որ քիչ է, ես կուզեի իմանալ, դուք այդ ազդակները ստացաք Միացյալ Նահանգներում հանդիպումներից, այսինքն այնտեղից այդ ազդակները ստացաք, որ Հայաստանի պաշտոնական ներգրավվածությունը պետք է հարցում, և եթե այո, ապա կոնկրետ ինչ էին իրենք ասում, և կխնդրեի ընդհանրացնեք, երբ որ խոսում եք հավաքական վերադարձի պայմանների մասին, հստակ կուզեի ձևակերպեք ամեն դեպքում ինչպես եք պատկերացնում այդ պայմանները, ինչ երաշխիքներով, ինչ մեխանիզմներով, թեկուզ երկարաժամկետ կտրված։ Շնորհակալություն հարցերի համար, առաջին հարցին ես կանդրադառնամ, ինչ վերաբերում է ռուսական կողմից հանձնախմբի ներգրավվածությանը, ապա այս պահին ես կար որպես նաև հանձնախմբի անդամ, կարող եմ ասել, որ նման ներգրավվածություն չի եղել կամ փորձ, ամենայն դեպս ես նման տեղեկատվություն չունեմ, իսկ եթե լիներ, ես նման տեղեկատվություն կունենայի։ Ռուսական կողմի հայտարարություններին կոնկրետ վերադարձի վերաբերյալ հայտարարություններին ես իմ բացասական վերաբերմունքը պետք է արտահայտեմ նախ և առաջ նրա համար, որ այդ հայտարարության մեջ ես մանիպուլյացիա եմ տեսել այն տեսանկյունից, որ նշվել է, որ Արցախի ժողովուրդը հեռացել է ինքնակամ, ռուսական խաղապահ զորակազմը գտնվել է տեղում, և ռուսական խաղապահ զորակազմը առաջինը պետք է լիներ, որ փաստագրել, որ մարդիկ հեռացել են ֆիզիկական ոչնչացման իրական սպառնալիքի ներքո, 24 ժամ տևած ցելու Արցախի ժողովրդի վերադարձին պետք է գործընթացին ապահովեն գործընթացին նրանց ներգրավվածությունը, բայց միևնույն ժամանակ իմ կարծիքն այնպիսին է, որ միջազգային երաշխիքներ են պետք, այսինքն 20 թվականից հետո Արցախում ներդրված ռուսական խաղապահ զորակազմի միայն այդ երաշխիքը մեկ պատմությունը ցույց տվեց, որ բավարար չէ Արցախում անվտանգություն ապահովելու համար, և այդ իսկ տեսանկյունից կարծում եմ, որ շատ ավելի ցանկալի և շատ ավելի բարձր երաշխիք կարող է ապահովել, եթե խաղապահությունը կամ միջազգային երաշխիքները ձևավորվեն միջազգային հարթակում, լինի դա ՄԱԿ-ի, այսինքն կոնկրետ որևէ պետության հայեցողության կամ նրանց կարողությունների շրջանակում չլինի, այլ ունենա միջազգային երաշխավորվածություն։ Միջշտող հարց է, այսինքն եթե ռուսական կողմը բացի այս արկա պատկերից այլ մեխանիզմներ առաջարկի, այլ լուծումներ առաջարկի, ամեն դեպքում վստահությունը այնտեղ վերադարձի համար միայն ռուսական երաշխավորության, այո։ Կարծում եմ իմ պատասխանի մեջ նշեցի, որ կոնկրետ որևէ երկրի երաշխավորության, միայն որևէ երկրի երաշխավորության տակ վերադարձը նպատակահարմար չի կարող համարվել, որովհետև պատմությունն է ցույց տալիս, այսինքն փորձառությունն է ցույց տալիս, որ շատ ավելի ցանկալի կլինի միջազգային երաշխավորվածություն կամ առանձին որևէ պետության երաշխիք։ Ռուս-ադրբեջանական այդ քննարկումները, որոնց մասին հայտարարում է Մոսկվան, այդ քննարկումների օրակարգից Արցախի իշխանությունը, արցախցիներ տեղյակ չեն, ինչ են քննարկում իրենք ձեր վերադարձի հարցով։ Համենայն դեպս ես տեղեկատվություն չունեմ, թե Արցախի իշխանությունը ներգրավված լինի այդ քննարկումներին։ Շնորհակալություն։ Իրականում որոշ շրջանակների կողմից որոշակի ազդակներ ստացել ենք, որ իրենք էլ համարում են, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է պատասխանատվություն ստանձնի կամ հարցրել են, թե ինչ են անում Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ հարցերի շուրջ։
Բայց որ ասենք ինչ որ պաշտոնական դիրքորոշում ենք ստացել, ոչ։ Ինչ վերաբերում է պայմաններին, որ ասում եք ինչ պայմաններով պետք է վերադառնան, իմ պատկերացմամբ առաջնահերթորեն, ինչպես նաև պարոն Ստեփանյանը նշեց, միջազգային բարձրագույն երաշխիքներ մեր անվտանգության համար, դա սովորաբար լինում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից կոնսենսուսով, որը ներառում է առնվազն 5 մշտական անդամներ, ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Չինաստան եւ մնացած անդամները, որովհետեւ հենց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է գլխավոր մարմինը միջազգայինորեն, որը պետք է երաշխավորի ցեղասպանությունների կանխարգելումը, ժողովրդների պաշտպանությունը, միջազգային խաղաղությունը, անվտանգությունը եւ այլն։ Բայց ցավոք սրտի հիմա ՄԱԿ-ը եւ հատկապես անվտանգության խորհուրդը շատ դուրս ճգնաժամ է ապրում։ Նույնիսկ կարող ենք ասել, եթե չեմ սխալվում, վերջերս նաեւ Գուտերեշը գլխավոր քարտուղարը հայտարարեց, որ պատմության մեջ ամենախոշոր ճգնաժամն է ապրում եւ անկարող է խնդիրներին լուծում տալ։ Սա լավագույն տարբերակն է եւ դա նաեւ նշանակում է ՄԱԿ-ի քաղաքական հումանիտար ներկայացվածություն այնտեղ, դա նշանակում է նաեւ Ադրբեջանի կառավարման կամ ադրբեջանական վերահսկողության իսպար բացառում, որովհետև ադրբեջանական վերահսկողությունը, թե ռազմական, թե վարչական, կարող է հանգեցնել նոր ցեղասպանության կամ մարդու իրավունքների լայնածավալ այլ խախտումների, եւ այս տեսանկյունից մի շարք այլ պայմաններ էլ պետք է լինեն Հայաստանի Հանրապետության հետ երաշխավորված ցամաքային կապ, դա կլինի Բերձորի միջանցքը, դրա երաշխավորումը կրկին պետք է լինի միջազգայինորեն, մեր մշակութային ժառանգության պաշտպանությունը, ցեղասպանության միջազգային հետաքննությունը, որպեսզի հետհակամարտային կարգավորում է լինի, հաշտեցում է լինի, եւ բնականաբար Ադրբեջանում տիրապետող հակահայկական ատելության համակարգի, պետական համակարգի ոչնչացումը, որը բոլոր հիմնական հանցագործությունների գաղափարախոսական հիմքն է։ Եվ առանց սրա, եւ առանց այս պայմանների ես չեմ էլ պատկերացնում, որ տարածաշրջանում մենք կարող ենք ունենալ խաղաղություն։ Իլյուզիա է պատկերացնել, որ մեկ փաստաթղթով Հայաստանի ու Ադրբեջանի միջև, որը չի հասցեագրում Արցախի ժողովրդի անվտանգությունը, իրավունքները, այդում հավաքական իրավունքները, եւ չի վերացնում ապելության համակարգը, այս առնվազն այս երկու խոշոր հարցերը առանց ներառելու նմանատիպ միջպետական փաստաթղթի մեջ, մենք երբևէ կայուն խաղաղություն չենք ունենալու։ Իսկ դրա համար միջազգային կոշտ միջամտություն է անհրաժեշտ։ Thank you.